Ընդհանրապես Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք Շուշի հայրենակցական միության նախագահ Աշոտ Հարությունյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Հարությունյան։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Հարությունյան, թերևս ամենակարևոր ու արդիական հարցերից մեկը այն ամենը, ինչ այժմ կատարվում է մեր սահմանին, Ադրբեջանը կրկին սկսել է լայնածավալ հարձակում, որը ընդգրկում է Սյունիքի մարզը, Բայազորի մարզը, ինչպես նաև Գեղարքունիքի մարզը, այս պահին Արցախը կարծես թե ինչ որ չափով խաղաղ է։ Ինչ կասեք այս մասով, ինչ նպատակ ունի Արցախը, քանի որ գիտենք նաև, որ դուք պատմաբան եք, երկար տարիներ աշխատել եք Շուշիում, ձեր փորձը այս ամենին հնարավորություն կտա նոր պարզաբանումներ տալու։ Այնինչ կատարում է այսօր Հայաստանի Հանրապետության սահմանի ողջ երկայնքով, դա պետք չէր Նոստրադամուս լինել գուշակելու համար, որ դա լինելու է։ Մենք, որ շատ ծանոթ ենք ադրբեջանցիների, ի դեմս ինձ նաև թուրքերի վարքագծին, սպասում ենք դրան, նույնիսկ դրա մասին զգուշացումներ արել էինք, որ ամեն մի փոքրիկ զիջում թուրքին բերում է նոր զիջումների պահանջ։ Եվ ահա տեսեք, սա ինչ է, սա հերթական ինչ-որ զիջում կործելու նպատակով արված ռազմաքաղաքական ակտ է, սա դեռ պատերազմը չէ։ Սա Հայաստանին եւս մի անգամ ուշ ցուցադրելու եւ ցույց տալու, որ Ադրբեջանը կարող է ինչ-որ բան անել ընդ որում, այս անգամ, քանի որ 44-օրյա պատերազմի ժամանակ աշխարը Ադրբեջանին մեղադրել է, որ ինքը բացի իրենից 7 պետություններ իր հետ դաշնակցած պատերազմել են Արցախի Հանրապետության դեմ, ապա այս անգամ ինքը հանդես է գալիս միայնակ եւ ուզում է ցույց տալ, որ ինքը առանց դաշնակիցների էլ կարա ինչ որ հարցեր լուծի, ինքը ունի ուժ, ինքը ունի կուտակած ռազմական հնարավորություններ, ահա սա է ինքը ցուցադրում։ Ինչ վերաբերում է Արցախի հանգիստ լինելուն, ապա ես ձեզ ասեմ, միշտ էլ ես ասում եմ, փոթորիկից առաջ միշտ դիրում է հանգստություն, փոթորիկից առաջ։ Այսինքն Արցախում այնպես չէ, որ պետք է հանգիստ նստեն ու մտածեն, որ դե ինչ այլ է Հայաստանում այս ամեն ինչ կատարվում, դա իրենց չի վերաբերում, ռուսական զորք կա այնտեղ պահպանող իրենց, ես ձեզ ասեմ, որ որպես պատմաբան, որ բազմից ունասիլ է նման իրադարձությունները, չպետք է հույսը դնել, որ օտար ինչ-որ ուժ քեզ պաշտպանելու է։ Դա շատ լավ է, որ ռուսական զորք կա այնտեղ, դա շատ լավ է, որ ինքը զսպող դեր է կատարում, բայց տեսեք, Ուկրաինայում ընթացող ռազմագործողությունների հետ կապված, որտեղ ռուսական բանակը մի հատ աներևակայելի նահանջ է իրականացրել, սա ոգևորել է նրա հակառակորդներին, այդ թվում նաև Ադրբեջանին, որը արդեն ուզում է Պուտինին ասել, որ գիտես ինչ, ես քեզնից չեմ էլ վախենում, քեզնից չեմ էլ հարցնում, այսպես մի հատ քայլ եմ անում։ Եվ չի կարելի բացառել, որ Ադրբեջանի իշխանությունները Արցախի Հանրապետությանը եւս ներկայացնեն այն պահանջները, ինչ ներկայացվել է Հայաստանի Հանրապետության, այսինքն Հայաստանի Հանրապետության ներկայացված պահանջի կետերից մեկն է Արցախի ապառազմականացումը։ Այսինքն եթե Ադրբեջանը դիմի Արցախի Հանրապետությանը ապառազմականացման հարցով, ապա այստեղ թե Արցախի Հանրապետությունը ինչպես կպատասխանի, սա արդեն ինձ համար մի քիչ տարակուսելի է, որովհետև մենք ունենք այնտեղ այն ղեկավարությունը, որը շատ քիչ է տարբերում այստեղի ղեկավարությունից, եւ այնտեղ միայն արտաքին գործոց նախարարն է, որ ակտիվորեն անթադ հանդես է գալիս եւ բացահայտում է Ադրբեջանի եւ Թուրքիայի ծրագրերն ու դեմքը։ Մենք պետք է այնտեղի կառավարությունը ավելի ակտիվ ընդգրկվի պրոցեսների մեջ, իր վրա վերցնի ամբողջ պատասխանատվությունը, որովհետև արդեն վերջ, Հայաստանը փաստացի ձեռք է քաշել Արցախի Հանրապետությունից, Արցախի Հանրապետությունը թողնված է իր հույսին։ Այս առումով Արցախի Հանրապետությունը պետք է դրանից ելնող նոր մարտավարություններ մշակի,
մտածի ինչպես կարող է կոնսոլիդացնել այնտեղ մնացած բնակչությանը, եւ եթե հնարավորություն կա, եթե հիշում եք, ես բազմից հանդիպումների ժամանակ ասել եմ, որ Երևանի շրջակայքում պետք է հիմնել բնակավայր փախստականների, որտեղ ստեղծել ռազմական բազա, որը կարող է Հայաստանի Հանրապետությունից դուրս ինչ որ քայլեր կատարել Ադրբեջանի նկատմամբ։ Ես այն ժամանակ դա այդքան բացահայտ չէի ասում, բայց ակնարկում էի դրա մասին։ Հիմա ես ստիպված եմ երբեմն բացահայտել նաև այն ծրագրերը, որոնք մենք այն ժամանակ ասում էինք, որ այդ բնակավայրը անհրաժեշտ է, այդ բնակավայրը անհրաժեշտ է։ Պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանում տառապում են արցախաֆոբիայով, դա բացահայտ է։ Ցավոք սրտի այդ արցախաֆոբիայով տառապող Ադրբեջանը կողմնակիցներ ունի նաև Հայաստանի Հանրապետությունում, որոնց համար պարզապես Արցախը քավության նոխազ էր, իրենց թվաց, թե եթե Արցախից դեր քաշեն, եթե հայտարարեն, որ կոնֆլիկտը Հայաստանին չի վերաբերում, այլ զուտ, այսինքն տարածքային չէ, սա իհարկե դիվանագիտական կարևոր խաղ է, ես ձեզ ասեմ, որ դա անհրաժեշտ քայլ էր, բայց այս քայլը, օրինակ, որ Հայաստանը կապ չունի այս կոնֆլիկտի հետ, կարելի էր անել 44-օրյա պատերազմից առաջ, ասել է, թե այս կառավարությունը ինչ անում է, արդեն ժամանակավրեպ է անում, ինքը թողնում է, ժամանակը անցնում է, դա կորցնում է իր ակտուալությունը, ինքը նոր քայլ է կատարում։ Պարոն Հարությունյան, նշեցիք, որ այս պատերազմը, որը որ սկսել է վերջին օրերին արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից, զիջման ինչ-որ ակնկալիքներ ունի Ադրբեջանը, այ ինչ զիջումների մասին է խոսքը։ Պարզորոշ Ադրբեջանի նախագահան դրա մասին հայտարարում է, ինքը չի թաքցնում։ Նու, եթե նայենք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, ապա նաև նա ասում է, որ Երևանն է իրենցը, Սևանն է իրենցը, պետք է այդ ամենը Փարիզը եւ այլն եւ այլն։ Ապրեք, եւ այդ ամենին պետք է լուրջ վերաբերվել։ Այսինքն, ես 44-օրյա պատերազմից հետո այդ մարդու ամեն մի առանձնություն լուրջ եմ վերաբերում։ Այսինքն, եթե նա հայտարարում է ինչ որ բան, ապա նախաձեռնում է այդ հայտարարության հետևից հասնելու քայլեր։ Հիմա ինքը ինչ է հայտարել։ Հայտարել է, որ ինձ ճանապարհ ուեք Ադրբեջանից ուղակի դեպի Նախիջևան։ Հետո, չէ, սկզբում ինքը ճանապարհի մասին էր խոսում, հետո տեսա, որ կարելի է էլ ավելի բարձրացնել նիշը, եւ քանի որ Հայաստանն էլ հայտարարել էր, որ մենք պատրաստ ենք նիշը իջացնել։ Դե եթե դու նիշը իջացնում ես, ինքը բարձրացնում է նիշը, եւ բարձրացրեց նիշը Միջանցք։ Հիմա երբ որ մի քանի անգամ սպառնալիքներից հետո, որ մենք այնքան բանակ ունենք, որ մենք կարող ենք այդ հարցը նաև ռազմական ճանապարհով լուծել, եւ մի շաբաթ, երկու շաբաթ առաջ նաև ինքը հայտարարեց 100 հազարանոց բանակի դեմը, ով կարա առնի այսպիսի հայտարարություն, ինքը արեց, այս հայտարարության պայմաններում նստել ու սպասել, որ Ադրբեջանը չեր դիմի պատերազմի, դա ծիծաղելի է։ Այսինքն, հստակորեն մարդը խնդիր է դրել Ադրբեջանի համար ապահովել ցամաքային ճանապարհ դեպի Նախիջևան։ Եվ եթե մենք, օրինակ, ասում ենք, որ տվյալ պարագայում ուզում ենք կապ ունենալ Հայաստանի Հանրապետության հետ, որը արդեն տխրահրչակ Լաչինի Միջանցք է տարել, որովհետև այդ Միջանցքը փաստացի հանձնվեց, և ինչ որ մի նոր ճանապարհ է տրամադրվել, ապա այդպիսի մի ճանապարհ էլ անշուշտ Ադրբեջանն է ակնկալում, և չնայած Հայաստանի Հանրապետությունը հայտարել էր, որ պատրաստ է ոչ թե մեկի փոխարեն 3 անցակետերով ճանապարհներ տրամադրել Ադրբեջանին, այնուամենայնիվ Ադրբեջանը որոշեց ուժը ցուցադրել։ Սա ուժի ուղղակի ցուցադրություն է, սա դեռևս ռազմական, ես կասեի, լայնամասշտաբ գործողություններ չեն, սա զուտ ուժի ցուցադրություն է, եւ այդ ուժի ցուցադրմամբ Ալիևը թույլ տվեց մի շատ կոպիտ սխալ։ Ինքը հաշվի չառավ, որ հայոց բանակը միշտ պատրաստ է իր հողերը պաշտպանել, այս ինքը այդ մեկը հաշվի չի առել, և տեսեք, այսքան արդեն երրորդ օրվանից ավելի է
ինչ-որ լարվածությունը դեռ շարունակվում է, և ոչ պաշտոնական, ասենք հենց թշնամու կողմի հայտարությունների համաձայն, ադրբեջանական կողմը 900-ից ավելի զոհեր ունի, 900-ից ավելի զոհեր, եթե հաշվի առնենք, որ հրետանային այդ հարվածը իրենք անսպասելի են հասցրել մեր զորքերի, զորանոցներին։ Սա իհարկե մենք պետք է միշտ էլ հաշվի առնենք, որ այ Ադրբեջանը սիրում է քնած մարդկանց վրա հարձակվել։ Պարոն Հարությունյան, իսկ ինչ կասեք ՀԱՊԿ-ի վերաբերյալ, իհարկե կարող եմ մեջ բերել ՀԱՊԿ անդամ երկրների հայտարարությունները, Ռուսաստանը զսպվածության կոչ է անում երկու կողմերին, Բելարուսը զսպվածության կոչ է անում երկու կողմերին, Ղազախստանը դատապարտում է Հայաստանին թուրքական խորհրդի հայտարարության միջոցով, Ղրղստանը դատապարտում է Հայաստանին թուրքական խորհրդի հայտարարության միջոցով, և սա այն դաշնակից երկրներն են, որոնք որ կան ՀԱՊԿ անդամ երկրների շարքում։ Ինչ կասեք սրա մասին, արդյոք մենք ունենք դաշնակցային լավ հարաբերություններ և ինչ կարող ենք անել այս պարագայում, նաև չմոռանանք, որ դիմվել է արդեն ՀԱՊԿ-ին, ովքեր որ որոշել են, որ պետք է ընդամենը դիտարկում ներկայացնեն։ Ասեմ ձեզ, որ ՀԱՊԿ-ը այսօրվա առումով իր ակտուալությունը կորցրած կառույց է։ Մոտը տեսեք, ՀԱՊԿ-ի կառույցի մեջ գտնվող երկու պետություններ հայտարարում են, որ իրենք թուրքական խորհրդի կողմից են հայտարարություն անում, այսինքն սա արդեն ոչ թաքցված ձևով հայտարարում են պանթուրքիզմի ծրագրի մասին։ Սա բացահայտ արդեն հայտարարություն է, և սա շատ լավ է, որ թշնամին հավատարիմ մնալով իր թշնամու կոչմանը հայտարարում է դրա մասին։ Ցավալիորեն պետք է նշել, որ Ռուսաստանը միշտ էլ դեռ Սովետի ժամանակաշրջանից միշտ որդեգրել էր այդ քաղաքականությունը։ Եթե ինչ-որ մի բան ասում է Ադրբեջանին, ապա կապ չունի, դա պետք է ասել, թե չպետք է ասել, պիտի ասվի նաև Հայաստանին։ Սա յուրահատուկ է ցանկացած մեծ պետության։ Եվ ՀԱՊԿ-ին դիմելու ձևը, ինչքան ես գիտեմ, ՀԱՊԿ-ին դիմվել է հոդված երկուսով։ Հոդված երկուսը դա ասում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը հարձակման է ենթարկվել յորրորդ պետության կողմից, և խորհուրդ է հարցնում ՀԱՊԿ-ից ինչ անել։ Ահա թե ինչու ՀԱՊԿ-ը որոշել է, որ պետք է պատվիրակություն ուղարկի, այս պատվիրակությունը կարծես թե այսօր պիտի լինի այստեղ, և այդ պատվիրակությունը պետք է կատարի դիտարկում, իրոք Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, թե չէ։ Ասենք Ղազախստանի խոսնակի զրույցը, եթե դուք լսել եք, ինքը ասել է, մենք չգիտենք Հայաստանը արդյոք հարձակման է ենթարկվել, թե նորից Ղարաբաղյան հարց կա մեջտեղ։ Դրա համար են իրենք այդ հայտարարությունը արել։ Այս առումով իհարկե պետք էր դիմել չորրորդ հոդվածով, որտեղ ուղղակի ասվում է, որ ենթարկվել ես հարձակման և դու օգնություն ես խնդրում։ Սա տարբերություններ կա այս հոդվածների, բայց բոլոր դեպքերում սա Հայաստանի Հանրապետության դիվանագիտական քայլն է, և պետք է սպասել, թե այս դիվանագիտական քայլը ինչ արդյունք կտա։ Կարող է այս դիվանագիտական քայլը նաև ճիշտ է։ Բոլոր դեպքերում ՀԱՊԿ-ի անդամ լինելը Հայաստանի Հանրապետությանը չի խանգարում, որպեսի ինքը, հիմք ընդունելով, որ այ ՀԱՊԿ-ը նման հայտարարություն է արել, ինքն էլ գրավոր դիմի Իրանի Իսլամական Հանրապետությանը խաղաղարար ուժեր Սյունիքի տարածք մտցնելու համար։ Ոչ ոք չի կարող մեղադրել Հայաստանի դրա համար, որովհետև կա փաստորեն դաշնակից պետությունների հայտարարությունը, ասել է, թե մարդիկ հրաժարվում են օգնել, այդ հրաժարման դեպքում Հայաստանը իրավունք ունի իր պետության անվտանգությունը պահելու համար իրենից կախված ամեն մի քայլի դիմելու։ Իհարկե առաջնայինը, նույնպես եմ ասում, Հայաստանի Հանրապետության զորքերն են, որոնք այս մի քանի օրվա հերոսական ջանքերի շնորհիվ Ադրբեջանի հռետորական տոնը կոտրվել է։ Եթե դուք ուշադիր հետևում եք, սա մեր բանակի շնորհքն է, սա մեր սահմանով մեկ ձգված զինվորների հերոսական
քայլերի շնորհքն է, սա ադրբեջանական զորքին հասցված ցավալի հարվածների հետևանքն է, որ Ադրբեջանը ստիպված զարտուղի ճանապարհով, այնպես որ մենակ Հայաստանն է դիմել, Ադրբեջանն էլ է զարտուղի ճանապարհով դիմել է երևի Ռուսաստանի եւ Թուրքական այդ երկրներին, որպեսի համենայն դեպս այդ հանդիպումը կազմակերպեն եւ կոնֆլիկտը չվերածվի լայնամասշտաբ պատերազմի։ Պարոն Հարությունյան, բայց ի պատասխան սրան ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Կանադան, Իրանը, Ավստրալիան, Հունաստանը, Կիպրոսը խստորեն դատապարտում են այս պատերազմը, ագրեսիան, ոչ միայն ագրեսիա են անվանում, այլ անվանում են արդեն լայնամասշտաբ պատերազմ, որը որ Ադրբեջանի կողմից է սկսվել։ Ինչ կասեք սրան, արդյոք Հայաստանը հնարավորություն ունի դուրս գալու հապկից և դիմի այլ երկրների օգնության, ինչպես դուք նշեցիք, Իրանի օգնությանը, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի… Դեսեք, պարտադիր չէ դուրս գաս օգնության դիմելու համար, եթե դու դիմում ես Միացյալ Նահանգներին և ներկայացնում ես, որ ես լինելով հապկի երկրի անդամ, հարձակման եմ ենթարկվել երրորդ պետության կողմից, ՀԱՊԿ-ն էլ հրաժարվում է ինձ աջակցել, ես այդ ուժերը չունեմ թշնամուն դիմադրելու համար, Հայաստանի սուվերենությունն է վտանգի տակ, աջակցեցեք մեզ։ Բայց ինչ է տալիս Հայաստանում մնալ այդ չաշխատող օրգանիզմում։ Չէ, խնդիրն առնում է, որ ես նորից եմ ասում, որպեսզի միանգամից դու չդիմես այդ քայլին, դիվանագիտական ճանապարհներով դիմես, մեկը հայաստանյան քաղաքական դաշտում բոլորը պահանջում են դա, ես չեմ ուզում նորից կրկնել դա, հասկանալի է, ես քիչ առաջ ասացի, որ դա մեռյալ կառույց է արդեն։ Այո։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնել, նախ, որ ամեն պատերազմներ, որոնք մենք վարել ենք Ադրբեջանի դեմ, այդ պատերազմներում միշտ մեր չեզոք բարեկամ եղել է Իրանը։ Այսինքն թիվ 1 ուղղվածությունը պետք է լինի Իրանը, թիվ 2, թիվ 3 Ամերիկայի Միացյալ Նահանգներ և Ֆրանսիա, ընդ որում պետք է հաշվի առնենք, որ հենց Ֆրանսիայի միջնորդությամբ է քննարկվում Ադրբեջանին փաստորեն ագրեսոր ճանաչելու խնդիրը, դա Ֆրանսիան է այդ հարցը բարձրացրել անվտանգության խորհրդում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Եվ տեսեք, ձեր թվարկած պետություններից բացի նաև արաբական աշխարհի երկրները գոյություն ունեն, որոնք լրջորեն հակա-ադրբեջանական, հակա-թուրքական տրամադրություններ ունեն, պետք է դիմել նաև այդ պետություններին։ Այսինքն, տեսեք, ինչ որ ժամանակ ՀԱՊԿ-ի անդամ լինել պետությանը չէր խանգարել մասնակցելու ՆԱՏՕ-ի զորավարժություններին։ Նույն Հայաստանը, լինելով ՀԱՊԿ-ի անդամ, մասնակցել է ՆԱՏՕ-ի զորավարժություններին և իրեն ոչ ոք չի ասել, ընդհակառակը հրավիրել են, որ արի ու մասնակցի այդ ՆԱՏՕ-ի զորավարժություններին։ Մեզ անշուշտ պետք, տեսեք, Հայաստանը չպետք է հրաժարվի իր կամուրջի դերից, այս սրա մասին է իմ մտավախությունը, որ մեր ժողովուրդը էմոցիոնալ ֆոնի վրա չի հասկանում, որ մենք տարածաշրջանում կատարում ենք կապող կամուրջի դեր, արևմուտք, արևելք, հյուսիս, հարավ, այդ կամուրջը մենք ենք, եթե մենք այդ կամուրջից հրաժարվենք, ապա այդ կամուրջի տեղը կզբաղեցնի օրինակ Թուրքիան։ Այս առումով եմ ես ասում, որ պարտադիր չէ դու հայտարարես, որ ՀԱՊԿ-ից դուրս ես գալիս, դու ՀԱՊԿ-ի շրջանակներում էլ կարողանում ես դա անել, քեզ ոչ ոք չի խանգարում։ Եթե դու ասում ես, որ եթե ուշադիր լսել եք Հայաստանի Հանրապետության վարչապետի վերջին ելույթը, ինքը ասաց, որ փող կա զենք գնելու համար, բա փող կա զենք գնելու համար, Հայաստանում դրա արտադրությունը էնա կա, ինչու՞ չեք ֆինանսավորում, որ այդ զենք ու զինամթերքը գնահատեսնի մեր բանակին, ամեն տեսակ բյուրոկրատական խոչընդոտներ ա ձևավորվում այն ռազմաարդյունաբերական փոքրիկ ձեռնարկությունների նկատմամբ, որոնք ինչ-որ բաներ ունեն տալու աշխարհին և ցուցադրական որոշակի բաներ ցույց են տվել, ասենք հայկական անոթաչու սարքերի մեջ կան անոթաչուներ, որոնք իրենց մարտավարական հատկություններով չեն զիջում թուրքական բայրակթարին, բայց ինչու դրանք
չեն կիրառում, չգիտենք։ Կամ ինչու դրանք մինչ այսօր բանակ չեն մտել, կամ եթե մտել են, ինչու քիչ քանակությամբ է մտել։ Մեկ տարուկեսը քիչ չէ, որպեսի դու կարողանաս արմատական կերպով ընտրել, ես չեմ ասում, մեկ տարվա մեջ լրիվությամբ զինել բանակը, հնարավոր չէ դա, բայց պետք է գոնե երևար, որ Հայաստանը վերջապես անցել է ռազմական ռելսերի վրա։ Եվ եթե դու անցնում ես ռազմական ռելսերի վրա, այ հիմա երբ որ մեր հայոց բանակը դիմադրում է, ինչքան մենք շատ ենք դիմադրում, այնքան համակրող պետությունների քանակը աճում է։ Ոչ մի պետություն չի օգնի թույլ երկրին, ոչ մի պետություն, ոչ մի պետություն չի աջակցի այն պետությանը, որը չի ուզում ինքը իրեն պաշտպանել։ Այս առումով, եթե այս մի քանի օրվա հաջող այս դիմադրությունները ոգևորում են այն պոտենցիալ մեր դաշնակիցներին։ Տեսեք, դուք թվարկեցիք Հունաստանը։ Հունաստանը ՆԱՏՕ-ի անդամ է, բայց ՆԱՏՕ-ի անդամ է նաև Թուրքիան, որի հետ Հունաստանը ունի տարածքային լուրջ խնդիրներ։ Սա մենք պետք է հաշվի առնենք, այսինքն այս կամ այն ռազմաքաղաքական խմբավորման պատկանելը քեզ չի խանգարում քո պետության շահերից ելնող քայլեր կատարել։ Այդպիսի բան չկա։ Եթե տեսեք քաղաքական ամբողջ դաշտում հետևեք այս մի քանի օրը բոլոր քաղաքական դեմքերը, որոնք խոսում են, բոլորն էլ ասում են, որ աշխարհը զենք զինամթերքով լցված է։ Ասենք, թող թվարկեն մի պետություն, ասեին, մենք դիմել ենք այս պետությանը, որ այսինչ զենքը մեզ դուր, ինքը չի տվել։ Բայց տեսեք, չի հերքվել ադրբեջանական լրատվամիջոցների այն տեղեկությունը, որ հայկական Հայաստան ունի ընդամենը 5 հատ սու, այդ 5 հատ սուերը այսօր մասնակցում են Ուկրաինայի ռազմական դաշտում, հայտարել է Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը եւ աշխարհին ներկայացնում է, ասում է, տեսնում եք, Հայաստանը օգնում է ագրեսոր Ռուսաստանին ընդդեմ Ուկրաինայի։ Սա մենք կաղում ենք նաեւ պրոպագանդայի հարցում։ Քարոշչությունը մեր մոտ շատ թույլ է դրված։ Ադրբեջանը միլիարդներ է ծախսում քարոշչական ռազմաճակատում։ Տեսեք, ինքը պատերազմը սկսելուց առաջ քանի օր անընդմեջ ասում էր, հայկական զորքերը ռմբակոծել են մեր դիրքերը, հայկական զորքերը կրակում են մեր զորքերի վրա, եւ ի վերջո հիմա ինքը ռազմագործողությունը ներկայացնել է ոչ թե հարձակում Հայաստանի վրա, այլ ներկայացրել է, որ ինքը լրացնում է այն դիրքերը, որտեղից կրակոցներ են եղել Ադրբեջանի վրա։ Նույնիսկ Հայաստանին է մեղադրում ագրեսիայի մեջ։ Այսինքն, այս աստիճանի բաց թողում մեր պետության կողմից չի կարելի, չի կարելի։ 44 օրյա պատերազմ պիտի լիներ վերջնական դաս առնելու դասը։ Մենք իրավունք չունենք անդադ զոհեր տալով այդ զոհերի վրա դասեր քաղել։ Ի վերջո հայերի համար մեկ զոհը անգամ դա ցավալի process է, եթե ադրբեջանցի համար 100 հոգի կորցնելը կարող է ինչ-որ այդքան ցավալի չլինի, ապա մեզ համար մեկ զինվորի կորուստ ու դա արդեն ահավոր ցավ է, որովհետև մենք գիտենք, որ մենք ունենք բնակչության հետ կապված problem։ Սա է, եւ նույնիսկ կրկնեմ, որ մեր պետության ղեկավարությունը, մեր պետության ռազմաքաղաքական ղեկավարությունը պետք է դիմի ցանկացած երկրի, որից ինքը կկարողանա զենք գնել։ Պետք է դիմել ցանկացած պետության, որը պատրաստ է զորք մտցնել Հայաստանի Հանրապետության տարած, չնայելով թե մեծ եղբայրը այնտեղ ինչպես իրեն կզգա, վատ կզգա կամ լավ կզգա։ Հիմա մեծ եղբայրը այն իրա պրոբլեմները այնքան շատ են, հա, ուկրաինական բանակի այս վերջին հարձակումը Ռուսաստանի կանցել է ահռելի մի հատ պրոբլեմի առաջ, որտեղ չի կարելի բացառել, որ Ուկրաինան այնքան ուժեր ունի կուտակած, որ կարող է նույնիսկ Դոնեցկի այս պետությունը վերցնել իր ռազմակալության տակ։ Այսինքն Ռուսաստանը այսօր լրջորեն մտահոգված է այսպես կոչված իր դաշնակից պետության, որին ինքը ճանաչել է, հա, անկախությունը ճանաչել է, այդ պետության պաշտպանության խնդիրը ունի ինքը։ Եվ իհարկե իր համար շատ է հեռու Հայաստանի Հանրապետությունը, եւ դա շատ քաջ գիտակցել է Ալիևը, եւ զուր չէ, որ նույնիսկ հայ քաղաքական որոշ շրջանակներում ասում են, որ հնարավոր է նույնիսկ Ռուսաստան-Ադրբեջան պայմանավորվածությունը եղել այս ուժի ցուցադրության առումով Հայաստանին
դիջումների պարտադրելու համար։ Շատ ողջունելի է, այո, որ վարչապետը հայտարարում է, որ Հայաստանի միթիզ հող անգամ չի տա։ Եկեք գնանք ստուգենք, տեսնենք ինչ տարածքներ են վերցել ադրբեջանցիները։ Արդյոք դա Հայաստանի տարածքներն չէ, որ իրենք արդեն վերցել են։ Եվ ինչպես է պատրաստում այդ վերցված տարածքները հետ վերցնել։ Հապկի միջոցով, որոնց անդամ երկրները հայտարարում են, որ Հայաստանն է մեղավոր, որ փաստորեն ստացվում է Հայաստանի տերիտորիան գրավել են, Հայաստանը մեղավոր է։ Շատ լավ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Խնդրեմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Շուշի հայրենակցական միության նախագահ պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։